Ես որ աշկերտս դասացի չի հավատում որ Երևանում ասած բացվում նայում ստորում եմ չեմ որոզի ագորոդնի ստորի ամեր բաներից չի բազիկներից չի բազիկներից չի ասած բազիկ ասում ես որտեմ ասում են Երևան ես ասում ոնց եմ Երևան մի ժամ առաջ հադրությունն էի ասում են մի սուտկան անցել է որից իշ մի ժամ առաջ դե համ իրիգոնով քշերը ժամը 4-ին վիրավորվել եմ էլի որ աշկերտս բացել եմ 8-ը էլ ինձ թվացել է մի ժամ անցել մի գիտակցին տամ բարձել է վիրավորման ժամանակ Ոնցիս ֆիզոլիս ըսկել են նոր տարի բան։ Երևի նարկոզ են տվել նոր տարին Ստեփանակերտ։ Բժիշկին հարցրի քայլեմ, բժիշկ էլ այն իրարատեինք։ Միթավորել է, ասեմ քեզ բժիշկ չեմ միթավորել, ոտս են կդրե։ Բա ախպեր, բան բես լավ կլինի, ասեմ ի ոտն են կդրե դու ես տխրում, այ ախպեր, կարևորը սաղ եմ մնացել։ Վիրավորվել հոկտեմբեր 3-ին եմ վիրավորվել։ Ինչով վիրավորվել է։ Ոնց ասեմ։ Մենք սաղս էլ ոնց արոցի կաթերածել ենք էլի ու Մենակ մեր բորսի սաստովին եմ տեսել կրվի ընթացքում, բայց այդ չեմ էլ մտածել էլի, որ ինչ-որ մեկը կարող է վախենա եւ այլն եւ այլն զորքից էլի իհարկե։ Սաղս էլ մտածել ենք, որ այդ հողերը պետք է մեր կյանքի գնով էլ պահվի, տենց էլ եղել է մեր բորսի առաջի ծանր վիրավորը ես եմ էլ այդ ասոքի ընկել է, հետո իմ վիրավորվելուց հետո տղեկից 4 հոգի հերթով զոհվել են իրար հետևից։ Ու եսին կանա այսքանից հետո որ կարող ենք այդ հողը բայց ինքն լավ կլինել էլի